Das nink tare kane. Այդ օրվանից ես հաճախում եմ այստեղ, այն ժամանակ ոչ էլ բիձու գյոլ, այն ժամանակ չկար ոչ մի, այսպես ասած, մարզագույքեր եւ այլն, կային մի 5-10 հոգի, կամուրջը չկար, դա դժվար անցումներ էինք անում, հելսերի վրայով եւ այլն, հիմա արդեն հասել ենք այն մակարդակին, որ մարդիկ մարզվում են, ուրախանում են, առողջանում են, այդպես. Ուրեմն, այստեղ իհարկե գալիս ենք հիմնականում սպորտով զբաղվելու, առողջապրելակերպ կազմակերպելու, ունեմ շատ-շատ ընկերներ այստեղ, բոլորն էլ հարգանքով վերաբերվում են իմ և տարիքով ավելի մեծ մեր ընկերներին, շնորհակալ եմ։ Ես հիմնականում երկար տարիներ քշել եմ ԽՎԶ-ը, Սպուտնիկ, հիմա ունեմ նորը, առել եմ ժամանակակիցը եւ հույս ունեմ դեր երկար ժամանակ սա պետքա վայելեմ ես։ Ես 93 տարեկան եմ եւ արդեն 61 տարի է հաճախում եմ մանկական երկրի սպորտային համալիր, դրա համար էլ չեմ հիշում վերջին անգամ երբ եմ գնացել բժշկի մոտ, որտեղ դրա կարիքը ես դեռ չեմ զգում, դա ինձ ցում է հրազդան կիրճի չրիկ սպորտային համալիրի արդյունքն է։